Ջրո ներկայացուցիչները հիմնականում խոսել են նշան ճանապարհային նշաններից, գծանշումներից, արագաչափերի տեղադրությունից, մինչև իսկ լուսացույցերի տեղադրություն կամ պակաս կամ ավել լինելու մասին։ Մի քանի փաստ փորձենք արձանագրել, տեղում նրանք կարելի ասել պատրաստական են ինչ-որ քայլեր ձեռնարկել, այսինքն մեզ ընդառաջ մենք առաջարկում ենք այսպիսի փոփոխությունը, իրենք այդ առաջարկումներից մոտ 30%-ը ընդունում են, թե երկինքից չենք իջել, հնարավոր չէ մեր ցանկությունները վարորդների վարորդներին հուզող հարցերը 100%-ով լուծել, բնականաբար գործ ունենք ճանապարհային ոստիկանության հետ։ Կոնկրետ Դավիթ Բեկի փողոցի վրա դեպի Նորքի 7-րդ զանգված այդ խաշմերուկի վրա այնտեղ նշումների գծանշումների մեծ թերություն կա, տեղում հանձնարարական է տրվել, որպեսզի գնան տեղազնություն կատարի ՋՈՕ-ի մասնագետները և գծանշումներ կատարեն։ Նաև մյուս հարցը սեկցիաների վերաբերյալ մեծ քննարկում մեծ ավարտվել և ճանապարհային ոստիկանությունը իր կարելի ասել որոշ եզրահանգումն է ուղարկել կառավարության, որպեսզի սեկցիաները կանաչ, երբ որ կանաչ են, կանաչը, երբ որ պետք է կարմրի, հիմիկվա դրությամբ դա ոչ մի բան ցույց չի տալիս սեկցիայի վրա, այսինքն լույսը պարզապես անջատված է, բայց իրենց առաջարկածով պետք է կարմրի ժամանակ հենց կարմրի վարի, մենք առաջարկում ենք նաև դեղինի ժամանակ դեղին վարվի, որտեղ դա ևս շատ կարևոր է, միանգամից կանաչի կարմիր անցնելը դա ուղղակի անտրամաբանական է լինում, որտեղ դու չգիտես թե երբ կանցնի, որ պահին կանցնի, և դրա համար պետք է այդտեղ ևս վարորդները հաստատ ծուղակի մեջ կգնան և շատ դեպքերում կտուգանվեն, դա պետք է այդ մասը շատ կարևոր է վարորդների համար, թեկուս այսպես ասեմ 10 անգամ մոտավորապես պետք է կանաչ լույսը թարթի, նոր կարմիրի անցնի, դա շատ կարևոր, ուղղակի այդպես կանաչ անետանով կարմիր վարվի, այդտեղ հաստատ ամեն շրջանի ժամանակ հաստատ 1-2 վարորդ կտուգանվեն, ամեն շրջանի, այսինքն 1 րոպեվա մեջ հաստատ 1-2 վարորդ կտուգանվեն, դա ոչ թե դիտմամբ է լինում, բայց այլ դու տեղակ չես, չգիտես կարող մի քիչ գնաս, մի 10 սանտիմետր անցնես հոծ գծից ու կարմիրը վարի, այսպեսի բան։ Մյուսը կարելի ասել Երևան Սևան M4 մարուհու վրա, այնտեղ գետնի վրա արագության սահմանափակման նշաններ կա, որոնք համարվում են սակայն տեղեկատվական նշան, այնտեղ 90 արագություն է, սակայն նշանով 70 է, ավտոմեքենաները վարում են 90-ով, նշանը քանի որ հեռու է դրված, ինքները գիտենք շատ փոքր է, որ միգուցե նաև չնկատվի, կամ ասենք այդտեղ կարող է ավտո վնասված, վթարված լինի, կանգնած լինի, և այդ նշանը չնկատ են, նրանք 90 վարելով 100-200 մետր գնալուց հետո կանգնեցվում են ճանապարհային ոստիկանության տեսուչների կողմից և տուգանվում են, քանի որ նրանք չեն տեսել, որ 70 է առավելագույն արագությունը, այլ 90 է, այդ բացը պետք է վերացվի կամ ջնջվի նշանները կամ իսկապես դարձվի 90 արագությունը, որպեսզի մարդիկ կրկին անգամ ծուղակի մեջ չլինի։ Մյուս կարևոր հարցը եղավ, որ ասում մենք չնայած որ հիմնական հարցերը բարձրացվում են մայրաքաղաքում տիրող ճանապարհային երթևեկության վերաբերյալ, մենք փորձենք նաև ուշադրություն դարձնել մարզերում տիրող իրավիճակին, ինչ է տեղի ունենում վարորդ ճողո տեսուչ փոխհարաբերությունը և ընդհանրապես մարզերի քաղաքներում տիրող ճանապարհային երթևեկության նշանների և գծանշումների մասին։ Ինքս 2 օր առաջ եղել եմ Վանաձորում, կարելի ասել քաղաքում լուսացույցերը այնքան փոքր են, ծառերն էլ այնքան սաղարթախիտ, որ ոչինչ չի նկատվում, քաղաքի միայն կենտրոնի հատվածում 2 լուսացույցեր, որ նորմալ տեսանելի էր, գծանշումներ ինքնին ասվածը միայն հոծ գծերն էին, ուղղություն ցույց տվող ոչ մի գծանշում գոյություն չուներ։ Վանաձորի դեպքերից կարելի արձանել, որ այնտեղ փակ դիտահորեր գտնելը մեծ հայտնագործություն կլներ և այդ ամենը ճոյի աչքի առաջ, իրենք բացարձակապես չեն հետևում քաղաքում տիտրող ասֆալտապատում կոչվածը մի քանի փողոցներում է, ընդ որում դա համարվում Հայաստանի 3-րդ քաղաքը իր բնակության թվով, ու հարցային է, որ իրենք պետք է պարտավոր են դա գրանցել և ուղարկել դեպի քաղաքապետարան, ինքները գիտե քաղաքապետի ընտրություններ չխորանանք այդ մասով, սակայն ամեն դեպքում բազում հարցեր կա, որ ճոն ինքը կարող է լուծել։ Ուզում եմ մեկ փաստ արձանագրել, գիշերվա ժամը 4-ին ճո 4 ավտոմեքենաների
մոտ 150 մետր այն կողմ, այնտեղ բացարձակապես գիշերային, գիշերվա ժամը 4-ին, ավտոմեքենաները սիգնալ տալով, ազդանշան տալով, մոտապես 10 րոպե փողոցներով փտվում էին, ու այդ ամենը ճողը աչքի առաջ։ Դրանք բացարձակվեց քաչ ձեռնարկեցին, որպեսզի ընդ որում կարմիր լույս անցնել, դառնալ փողոցի մեջ տեղով գնալ, դա իրենց աչքի առաջ ու բացարձակվեց ոչ մի պատասխանատվության ենթարկվում։ Դա խնդրում եմ բարձրացնվի, որպեսզի նրանք կարգավորեն վերահսկվի ճողի աշխատանքը։